Հայաստանի 2022 թվականի տնտեսական ակտիվության ցուցանիշն ամփոփում է 14.2% աճով։ Վիճակագրական կոմիտեն հրապարակել է 2022-ի հունվար-դեկտեմբերի մակրոտնտեսական ցուցանիշները։ 12 ամսում բարձր աճ արձանագրվել բոլոր ոլորտներում, անկամ գյուղատնտեսությունում, որտեղ նախորդ ամիսներն անկումային էին։ Արտաքին առևտրաշրջանառության ոլորտում աճը կազմել է 68.6%, արտահանումն աճել է 77.7%, իսկ ներմուծումը 63.5%-ով։ Ծառայությունների ծավալն աճել է 28.2%-ով, շինարարությունը 12.5%, առևտրի շրջանառությունը 17%, արդյունաբերական արտադրանքի ծավալը 7.8%-ով, էլեկտրաէներգիայի արտադրությունը 16.1%, իսկ գյուղատնտեսությունը 0.4%-ով։ Միջին ամսական աշխատավարձն աճել է 15.5%-ով, կազմելով 235.576 դրամ։ Ընդ որում պետական հատվածում աշխատավարձի աճը կազմել է 4.3%, իսկ մասնավորում 19%։ Սպառողական գնաճը տարվա կտրվածքով կազմել է 8.6%, իսկ արդյունաբերական արտադրանքի գնաճը 2.6%։ Եթե մենք ուշադիր հետևում ենք, 77.7%-ով արտահանումն է ավելացել։ Արտահանման աճը որևէ կերպ հնարավոր չի, որ մենք կարողանանք թվերը փոխել կամ այլ թվեր ցույց տալ, որովհետև արտահանում նշանակում է առնվազն երկու երկիր արձանագրում են նույն թիվը։ Հայաստանի Հանրապետությունից արտահանվել է Եվրամիություն, Եվրամիությունում էլ դա արձանագրվում Հայաստանում էլ, այսինքն սրանք ռեալ թվեր են։ Ընդդիմախոսները հատկապես նշում են, որ արտահանման 77.7%-ի մեջ մի զգալի մասը նաև ներկրվել արտահանվել է։ Այո, կա այդպիսի բան, բայց դա վատ բան չի։ Մեր կարևորը, որ մենք այդ հավելյալ արժեք ենք ստեղծել, հարկվել է ներկրվելուց արտահանելուց լրացուցիչ շահույթի արդյունքում մենք լրացուցիչ հարկեր ենք գեներացրել։ Կենտրոնական բանկը հունվարի 31-ի խորհրդի նիստում որոշել է անփոփոխ թողնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 10.75%. Հայաստանի կենտրոնական բանկի կողմից տրամադրվող լոմբարդային ռեպոյի տոկոսադրույքը 12.25% է, բանկերից ներգրավվող միջոցների տոկոսադրույքը 9.25%։ Հայաստանում 2022 թվականին ավանդներն աճել են մոտ 43%-ով, որից ռեզիդենտների ավանդների աճը կազմել է 29.4%, կազմելով 3.370 միլիոն դրամ, իսկ ոչ ռեզիդենտներին է 96.3% տարեվերջի դրությամբ, կազմելով 1.287 միլիոն դրամ։ Արմենպրեսի հարցին ի պատասխան այս մասին ասուլիսում հայտնել է կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Իրանի նախագահի տեղակալ Սեյեդ Մասուդ Միրքազեմիի համանախագահությամբ Թեհրանում կայացել է հայ-իրանական միջկառավարական համատեղ հանձնաժողովի 17-րդ նիստի պայմանավորվածությունների ընթացքը մշտադիտարկող հանձնախմբի նիստը։ Քննարկվել են էներգետիկայի եւ տրանսպորտի ոլորտում առկա գործակցության ընդլայնման հնարավորությունները։ Մտքեր են փոխանակվել առևտրատնտեսական հարաբերությունների, այդ թվում ԵԱՏՄ շրջանակում գործակցության ընդլայնման համար բարենպաստ պայմանների ստեղծման շուրջ։ Նիստի Վարդին փոխվարչապետը նշել է, որ Իրանը Հայաստանի համար բարեկամ երկիր եւ կարեւոր գործընկեր է, եւ Սեյեդ Մասուդ Միրքազեմին հրավիրել է Երևան հաջորդ նման ձևաչափով նիստն անցկացնելու համար։ Facebook-ը նախորդ տարի Հայաստանում դարձել է խոշոր հարկվճարող 332.3 միլիոն դրամ ավելացված արժեքի հարկվճարելուց հետո Meta Platforms Ireland Limited ոչ ռեզիդենտ կազմակերպությունը հայտնվել է 1000 խոշոր հարկվճարողների ցանկի 803-րդ հորիզոնականում։ 2022-ի հունվարի 1-ից օրենսդրական փոփոխությունների համաձայն ոչ ռեզիդենտ կազմակերպությունները, որոնք Հայաստանում էլեկտրոնային ծառայություններ են մատուցում ֆիզիկական անձանց, դարձել են մեր երկրի հարկատու։ Բավական մեծ շրջանություն հաստատեց մնում էր ստվերում և չէր հարկվում ավելացած արժեքի հարկով, ինչը բազմատիվ երկրներում արդեն վաղուց կիրառվում է, և այս փոփոխության առաջացումը կարծում եմ թե հարկման արդյունավետության, թե հարկման արդարացիության և նաև ֆիսկալ կարևորության տեսանկյունից բավական արդարացված է և կարևոր։ Եթե ֆիզիկական անձը Հայաստանում ավելացված արժեքի հարկ չէր մուծում էլեկտրոնային որևէ ծառայությունից օգտվելուց, դա ամենևին չէր նշանակում, որ նա այդ գումարը չէր վճարում, պնդում է ՊԵԿ աշխատակիցը։ Մենք նաև ենք մոնիտորինգ ենք անցկացրել, շատ կազմակերպություններ մինչ այդ էլ հաշիվ ներկայացնում էին ֆիզիկական անձին, ներառելով ԱՀՆ։ Այս ստացվում էր, որ մինչ այդ էլ ֆիզիկական անձը վճարում էին ԱՀՆ, բայց այդ գումարը չէր փոխանցվում ՀՀ բյուջե, մեր օրենսդրական փոփոխություններով արդեն հստակ պետք է վճարվի բյուջե։ Facebook-ից բացի Հայաստանում հարկատու են համարվում նաև Apple-ը, Amazon-ը, Google-ը, Netflix-ը և էլեկտրոնային ծառայություններ մատուցող այլ ընկերություններ։ ՊԵԿ վիճակագրության համաձայն 2022-ի ընթացքում 46 կազմակերպություն է գրանցվել որպես ոչ ռեզիդենտ և բյուջեն վճարել ընդհանուր մոտ 1.6 միլիարդ դրամ հարկ։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի ապրիլի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդորվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.88%-ով եւ կազմել բարելի դիմաց $83.76։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի մարտի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն էժանացել են 1%-ով եւ կազմել բարելի դիմաց $77.10։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հունվարի 31-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին նարժեցել է 395 դրամ 67 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 428 դրամ 27 լումա, ռուսական ռուբլո արժեքը սահմանվել է 5 դրամ 61 լումա։